Ակնկալում ենք, որ Մինսկի խումբը եւ մասնավորապես Ֆրանսիան մոբիլիզացնեն միջազգային համայնությունը այս հարցերի շուրջ։ Արաջին լրատվականի նյութակիցն է Ֆրանսիա հայ գազམ་ակերպությունների համակարգող խորհրդի համանախագահ Նուվել դե Արմենիի ամսագրի Խմբագիր Արա Թորանյանը։ Պարոն Թորանյանը Իչպես է գնահատում Արտակին գործերի նոր նշանակնախարարի Այցը Ֆրանսիա Մոսկվայից հետո։ Հակամարտության ավարտից իվեր սա այս մակարդակի առաջին այցն է Ֆրանսիա։ Այն փաստը, որ նոր նախարարի այս այցը տեղի ունենում Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Լավրովի հետ Մոսկվայում կատարված այցից անմիջապես հետո, վկայում է Ֆրանսիայի եւ Հայաստանի հարաբերությունների voraki մասի։ Այս այցը արձագանք է նաեւ Արցախյան խնդրի հետ կապված։ Ֆրանսիայի արտահայտած համերաշխությունը, որը իդեապարտայթվեց Ֆրանսիայի Սենատում, ապա ազգային ժողովում, բայց նաև Ֆրանսիայի շատ քաղաքներում եւ արվարձաններում եւ դեռ ընթանում է գործընթացը։ Հայաստանում Ֆրանսիայի դեսպանը բարձրաձայնում է նաեւ Վաչինի Միջանցկի ղեկավարիչի հստակեցման հարցը, որտեղ Հայաստանը ու Արցախը կապող Միջանցք։ Այս բանին Ֆրանսիան ինչպես կարող է օգնել Հայաստանին։ Հայ ֆրանսական հարաբերությունների զարգացման ինչպեսի հերանակարգ կա։ ԵԱՀԿ-ի Մինսկի խումբը դեռ լիազորություն ունի Լեռնային Ղարաբաղի բանակցությունների շրջանակում։ Նա ունի մանդատ հակամարտության բանակցային ուղղան համար։ Սա չի կարող պարտադրվել բռնի ուժով։ Օրենքը կայացնողը ուժ չէ։ Ֆրանսիան եւ Մինսկի խմբի միջ համանախագահները պետք է հիշեն իրենց դերը եւ աշխատեն դիվանագիտական լուծման ուղղությամբ որը միավորում է Լեռնային Ղարաբաղի անկախության հիմնարար իրավունքը։ Դա օրինական ճգտում է եւ իր անվտանգության պայմանը ամդեմ էթնիկ զգումների գործընթացի։ Հենց այս իրավունքն է ճանաչվել Ֆրանսիայի Սենատի, ազգային ժողովի եւ երկրում տեղական շատ մարմինների կողմից։ Անհրաժեշտ է ագրեսորին հասկացնել, որ հանցավոր քաղաքականությունը անընդունելի է, որ իրենք դատապարտվելու են, դատվելու են։ Հալածանքին են ենթարկվելու միջազգային հանրության կողմից։ Դեսպանը նաև նշել է, որ նոեմբերի 9-ի համաձայնագիրը հակամարտության լուծում չէ, եւ կարևոր ասել իքն ունի Միսկի խմբի համանախագահությունը։ Դեսպանը նշել է, որ հաստակեցված չէ Արցախի կարգավիճակը։ Պետք է ապահովել տեղահանվածների վերադարձը, Ամերիկայում կարգավիճակը լաչինի միջանցքի։ Ամրապնդել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև նոր սահմանը։ Ինչպես է գնահատում Ֆրանսիայի ջանկերը Ես համաձայն եմ Դեսպանի ասացածի հետ։ Մեկ ակնկալում ենք, որ Միսկի խումբը եւ մասնավորապես Ֆրանսիան մոբիլիզացնեն միջազգային հանդրությունը այս հարցերի շուրջ։ Հնարավոր չէ հանդուրժել այն, որ Թուրքիաստանունից 100 տարի անց տանթուրքիստական ուժերը դեռ սպանում են հայերին եւ փորձում հանցագործությունը ավարտեին հասցնել, ջնջելով իրենց լավկինների տարածներում մնացած ներկայությունը։ Պարոն Թորանյան Ֆրանսիայի ազգային ժողովը ընդունեց Արցախի անկախության ճանաչման բանաձևը։ Ինչ ակնկալել Ֆրանսիայի կառավարությունից եւ նախագահից։ Ֆրանսիան եւ նրա իշխանությունները իհարկե տեղյակ են բանաձևից։ Ինչպես գիտեք, մասնավորապես Ֆրանսիան դատապարտեց տարածաշրջանում Թուրքիայի ագրեսիվ քաղաքականությունը։ Ասում են, որ Ֆրանսիայի կառավարությունը կհաջողվի դուրս բերել Եվրամիությունը իր ավանդական արտաքին քաղաքականությունից, քանի որ Էրդոգանի հանձնավոր քաղաքականությունը սպառնալիք է նաև նրա անվտանգության համար։ Այս անգամ Թուրքիան չկանգնեց, որովհետև Ռուսաստանըoverline կամ չի ԱՄՆ-ը պետք է արտողարությունը մտահոգություն է հայտնել Արցախի արցում Թուրքիայի դերի առնչությամբ։ Դա առաջին մտահոգությունն է չէ։ Սակայն նկատելի չեն ցոռնական քայլեր, որոնք ուղղված կլինեն Թուրքիայի դերə նվազեցնելուն։ Կասկածից վեր է, որ ԱՄՆ-ն ունի այդ քայլերի հնարավորությունը։ Միաժամանակ նկատելի է թե որ ԱՄՆ-ն, թե Եվրամիությունը դերադասում են չանալ քայլեր, որոնք EAPC-ս կդուլացնեն Թուրքիային։ Պաճառն էլ թերևս པարզ է։ Չնայած Թուրքիայի ծերի առնչության մտահոգությանը արևմուտքը ցանկանում ինքն է Թուրքիային տվել այդ դերը՝ Մամլիչ Ռուսաստանի դեր։ Ռուսաստանը իր հերթին փորձում է Թուրքիային շրջել արևմուտքի դեմ։ Ա라이ժանան հաջող ԱՄՆ-ն չխանգարեց Անկարայից սկսել գրող Արցախի դեմ։ Վաշինգտոնը չտեսավ այդ գրողը ցույց տալու պատճառ կամ մոտիվ։ Իտալբերուն, օրինակ, առաջին պատերազմի կա հայտնի դրվագ, որ հաճախ է զիրում հիշատակել Հայաստանի ԱԱԾ նախագի ղեկավար Դավիթ Շահնազերենը Թուրքիան մտադրվել է հաջակցություն Բաքվի իրականացնել ռազմական միջամտություն։ Հայաստանում տարածված կարծիք կա, որ դա չի իրականացվել, որովհետև Ռուսաստանի դաշնության այն ժամանակ սպառնացել է հեռդերով։ Դավիթ Շահնազերենը մի շարք անգամներ հրափալակապ հայտնում էր, որ Թուրքերը կապվել են Վաշինգտոնի բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Այնտեղից խոսուտ են տվել չգնալ ռազմական միջամտության կայլին որովհետև գործ կունենան ռուսների հետ։ Իսկ եթե մենք պայմանավորվենք ռուսների հետ հարձրել են թուրքերը, այդ դեպքում գործ կունենanak մեզ հետ պատասխանելով Վաշինտոնից, ինչպես ներկայացնում է իրավիճակը Դավիթ Շահնազարյանը։ Ինչ կասին այտարնշությամ այժմ, հաշվի առնելով իր հետ հեղապողական քաղաքական դիրքավորումները, հետա քչիտ կլինի իհարկելըսեն։ Սակայն Տերևս հասկանալի է, թե ինչներ առաջին պատերազմում турկական միջամտություն թույլ չտալու ամերիկյան լայն մոտիվը։ ԽՍՀՄ-ի փլուզումից հետո Ռուսաստանը ընտրել է արևմտքի այդ գործարքության և ազատ հանրութեան կարգավիճման ճանապարհը։ Ըստ այդել AMN Թուրքիայի դուլջի թվից մուտ դործել Ռուսաստանի Դաշնության համար կենսական կովկասյան գոտի, ապահովելով, որ Մոսկվան այդ գոտում ինքը դասավորի հետ խորթային ստատուս կտա։ Կա կասկած, որ հակառակ դեպքում Թուրքիան պայմանավորվելու էր Ռուսաստանի հետ, ունենալով այդ առջཆությամբ պատմական փորձը։ Ինչի մասին այսօր խոստովանում է հենց Մոսկվան։ Եվ կասկած չկա թերևս, որ այդ պայմանավորվածությունը լինելո էր Հայաստանի հաշվին, վերելով Արցախյան նաև առաջին պատերազմի արդյունքի։ Որքան էլ հերոսաբար ու անզնվիրաբար կռվում էին հայ զինվորները ու հրաամանատարները այժմանակ, ինչպես վերջին patriotizmi, mers banevi ու զինվորների հերոսություններ։ Երկրորդի ժամանակ սակայն Ռուսաստանը այլևս դիկհավորվել էր որպես արևմուտքի ծշնամի եւ Թուրքիայի բարեկամ։ Ռուսաստանի Դաշնության նախագահը արձանագրում էր Աթաթուրքից սկսած ժերմ հարաբերությունը ու հարյոգությունները։ Այդ իրադդյունը վճռորոշ եւ հայ ժողովրդի համար դժբախտաբար ողբերգական նշանակություն ունեցավ նոր ստատուս քվույտ ձեր օրման հարցում անշուշտ ռազմական սպառազինության եւ բանակի արդիականության հանգամանքը հուշ կարեւոր է բայց այդ օրինակ մասշտաբներում ապակաս կարեւոր չէ նաեւ աշխարհակահաղական միջավայրը ու այդ միջավայրի գնահատման կանխատեսման դրամաբանությունը կալման եւ համարժեք դիրքավորումների հանգամանքը վերջին հաշվով պետք է Չենել բարձունակ եւ արդանագրել, որ բանակի սպառազինության եւ հարվածային ուժի հարցը լուծվում է զալիորեն նաեւ աշխարհակաղակական համատեղ։ Եթե երկիրը ինքն իր ռազմական արդյունավետությամբ չէ որ սպասարկում է իր ռազմական կարիքների գերակշռող մասը, իսկ Հայաստանը այդ երկրների շարքում չէ, օբյեկտիվ ու սուբյեկտիվ փոճառներով, ինչը իր հետ կն է թողնում նաեւ քաղաքական իմաստով։